Ողջույն։ Այսօր կպատմենք, թե ինչպես է ստեղծվել Պրպտիկ TV-ն։ Մենք հետևում էինք Դասարան TV-ին և մենք որոշեցինք, որ մենք էլ մեր TV-ն ունենանք։ Պրպտիկ TV-ն ստեղծվել է 2024 թվականին։ TV-ի ընթացքում մենք պատմում ենք մեր առօրյայի հետաքրքիր նախագծերի մասին։ Վերցնում ենք հարցազրույցներ ուսուցիչներից։ Մի քանի հետաքրքիր փաստ մեր TV-ի մասին։ Պտպտիկ TV-ի լոգոն ստեղծել է ընկեր Զառան ChatGPT-ի օգնությամբ։ Ընկեր Նելին մարդկանց նկարագրելիս շատ է օգտագործում պրպտան բառը։ Մեզ պրպտան բառը շատ դուր եկավ, դրա համար մենք որոշեցինք անվանել մեր TV-ն Պրպտիկ TV։ Մենք էլ ենք սիրում պրպտել, նոր բաներ իմանալ և պատմել ձեզ դրանց մասին։ Արդեն Պտպտիկ TV 42 թողարկում է եղել։ Մենք ամեն շաբաթ ունենում ենք նոր թողարկում։ Այսքանը Պտպտիկ TV-ի մասին։ Հաջողություն։